Հայաստանի արևելյան սահմանի երկայնքով սեպտեմբերի 13-ին սկսված ռազմական գործողությունները հարցականներով եզրագծեցին խաղաղության օրակարգը, որին ի սկզբանե մասնագիտական շրջանակները եւ ոչ միայն մեծ թերահավատությամբ էին վերաբերվում։ Եթե նա քո մայրաքաղաքի հանդեպ ունի հավակնություն, որը բացահայտ ասում այդ երկրի ղեկավարը, ուրեմն դու մտածես խաղաղություն զիջել այս ճանապարհը տանք, այս գյուղը տանք հանգիստ ապրենք, դա դատապարտված ուրեմն տեսլական է։ Վերջին զարգացումներն անսպասելի չէին, անսպասելի էր լավատեսությունը, որ կարելի է խաղաղ գոյակցել երկրների հետ, որոնք հետևողականորեն դպրոցից սկսած հայատյացություն են քարոզում ու զավթողական քաղաքականություն իրականացնում։ Չնայած սեղանին է համապարփակ խաղաղության պայմանագիրը, սակայն հետ կոնֆլիկտային ողջ ժամանակահատվածի դիտարկումից Գարի Քերյանը եզրահանգում է, որ փաստացի առանցքային դրույթների շուրջ կողմերն այդպես էլ ոչ մի առաջընթաց չեն արձանագրել։ Կոմունիկացիաների բացման հարցը մնացել է անկատար, որը ադրբեջանական կողմը հասկանում է միջանցք, լուծում չի ստացել Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը, ոչ մի սանտիմետր մենք առաջ չենք գնացել հայ-ադրբեջանական սահմանի դեմարկացիայի եւ ուրեմն դելիմիտացիայի գործում։ Քաղաքագետի կարծիքով Ադրբեջանը հաշվարկելով իրավիճակը գերխնդիր է դրել հնարավորինս շուտ սկսել Ղարաբաղյան նոր լայնածավալ պատերազմ, քանի դեռ մեզ հետ կարող է խոսել ուժի լեզվով։ Վերջին ագրեսիան հենց այս համատեքստում է։ Օգտվելով նաև միջազգային իրադրությունից, Ադրբեջանը որսաց հարմար պահը, փորձելով ուժով հասնել նպատակներին։ Իրենք շատ լավ հասկանում են, որ երկարատև ընդմիջումը կարող է հնարավորություն տալ Հայաստանին վերականգնել ուժերը, և արդեն ուժեղ պետության հետ չես կարող խոսել ուժի լեզվով։ Հիմա երրորդ Ղարաբաղյան պատերազմի սանձազերծումը բավականին բարենպաստ իրավիճակ կստեղծի բոլոր հարցերի լուծումը ավարտել ադրբեջանական սցենարով։ Տիցուկ ջերմուկը սարքում են անապահով վայր և ստիպում են, որ գնա զիջումների։ Զիջումներից ամենակարևորը, գիտենք, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքն է։ Մենք երկրորդ պլանով տեսնում ենք, որ ոչ միայն Ղարաբաղն է մերը, այլև Զանգեզուրն է մերը, Սևանն է մերը, Երևանն է մերը եւ այլ։ Ադրբեջանական կողմը հույսուն է, որ պարտված Հայաստանը շատ արագ կթողնի այդ միջանցքի գրավումը եւ պարզապես ուժով իրենք այդ միջանցքը կբացեն, դուրս կգան դեպի Նախիջևան։ Վերջին ռազմական գործողություններով Ալիևը միաժամանակ շոշափում էր միջազգային հանրության դիրքորոշումը, արձագանքներից հետևություններ անում, թե որքան հեռու կարող է գնալ եւ ինչը կնկատվի, ինչը ոչ, ու հատկապես ուբ կողմից։ Հստակ զգացվեց, որ Ղարաբաղյան երրորդ պատերազմը ոչ Ռուսաստանի համար է այդպես ընդունելի, ոչ Միացյալ Նահանգների, բայց ամենակոշտ արձագանքը ուրախություն մեզ ցուցաբերեց Իրանը։ Ալիևը գիտակցում է, որ օկուպացնելու որոշակի պարտություններ, նա կարողանալու է այդ փաստաթղթերի անգամ լույսի ներքո պահպանել դրանք, եթե չլինի համարժեք ռազմական արձագանք կամ պատժամիջոցներ, սանկցիաներ եւ այլն։ Օրեր առաջ հարյուրավոր զոհերի, տեղահանվածների ու տարածքային կորուստների պատճառ դարձած ռազմական գործողությունները նույնիսկ Հայաստանում պատերազմ չանվանվեց։ Միջազգային հանրությունը եւս կատարվածին տարբեր որակումներ տվեց, սակայն իրավական տեսանկյունից ձևակերպումը միևնույնը մեկն է։ Շատ պետություններ որոշեցին դա որակել որպես սահմանային բախում, որպեսզի ստիպված չլինեն արդեն կարծիքներ արտահայտել, որոնք պետք է բխեն պետության նկատմամբ ագրեսիայի ակտից։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում Հայաստանի դիմումի քննարկման ընթացքում մեր երկրի տարածքի հրետակոծումը հիմնականում ձևակերպվեց որպես սահմանային բախում, ագրեսիայի ակտ, զինված հակամարտություն, հարձակում Հայաստանի ինքնիշխան տարածքի վրա։ Սակայն փաստացի այս բոլորն ըստ Արա Ղազարյանի հավասարազորեն պատերազմ որակմանը։ Միայն 2 կամ 3 երկիր հստակորեն նշեցին, որ ագրեսորը Ադրբեջանն է և զոհը Հայաստանն է։ Առաջին անգամ Ադրբեջանին կպավ ագրեսորի պիտակից, դա բավականին վտանգավոր պիտակ է։ Ադրբեջանն անշուշտ հաշվարկել է, թե միջազգային ատյաններում ինչ իրավական գործընթացների մեջ կարող է ներքաշվել, ամեն կիլոմետրը առաջ գալով։ Այդուհանդերձ իր ունեցած ռեսուրսներն օգտագործելով ակնկալում է, եթե ոչ աջակցություն գտնել, ապա առնվազն ստեղծել վիճելի իրավիճակ հարցը ձախողելու համար։ ՊԱԿ-ի անդամների մեծ մասը որոշեցին հավասարության նշաններ, և դա շատ հեշտ էր ուղղակի այս իրավիճակը բնորոշելով որպես սահմանային միջադեպ։ Ադրբեջանը փորձում է հիմնավորել, որ կան վիճելի տարածքներ, և ստիպում է, որպեսզի Հայաստանը գնա արագ դեմարկացիա ու դելիմիտացիա իր թելադրած պայմաններով։ Նույնիսկ ամենավերջին ագրեսորը իր գործողությունները արդարացնում է իրավական ձևակերպումներով, նույնիսկ
համապատասխան արկն են ընտրում, որպեսզի հանգարց արարքը չորակի որպես ագրեսիա եկ եւ առնվազն կարողանան գոնե հավասարության նշան դնել։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում Հայաստանի դիմումի քննարկմանը չի հաջորդել որևէ բանաձև կամ հայտարարություն, թեև այդ ատիանում հարցը բարձրացնելը շատ անհրաժեշտ եւ կարեւոր էր, բայց նույնիսկ ամենաբուռն քննարկման եւ հուզիչ ելույթների դեպքում ակնկալիքներ մասնագետներն ի սկզբանե չունեին։ Այդ բանաձևերը, տարատեսակ հայտարարությունները դրանք չունեն այս պարագայում կոնկրետ ազդեցիկ նշանակություն։ Եվ Ալիևը ասում է, ինչպես էին նախորդ 30 տարիներին այդ նույն բանաձևերը, այդ նույն հայտարարությունները, օրինակ Ջաբրայելի եւ այլնի մասին, դե հիմա 30 տարի էլ կքննարկենք Ջերմուկի այս հատվածի խնդիրները։ Ոչ ոք չեր կատարում հաշվարկ, որ այո, ՄԱԿ-ը կընդունի բանաձև, բայց գոնե սա նախազգուշացում կարող է ծառայել, գոնե շրջանառության մեջ դնելու համար ագրեսիվ պիտակը։ Նույն այդ քաղաքակիրթ աշխարհը Ադրբեջանի հետ շարունակում է ակտիվ իր նավթագազային առևտուրը, կոշտ հակազդեցություն, որ Ադրբեջանը ռիտուալային սպանություններ է իրականացնում, խոշտանգումներ, մասնատում է դիակները, չենք տեսնում։ Հասու հանդերձ միջազգային հարթակներում բոլոր հնարավոր ու անհնար քայլերը պետք է ձեռնարկվեն ագրեսորի իրական դեմքը պարզելու եւ փաստերն իրենց անուններով կոչելու համար։ Ադրբեջանի կողմից հետպատերազմական հանցագործությունների, զինվորականների ու գերիների խոշտանգման, քաղաքացիական անձանց ու ենթակառուցվածքների թիրախավորման հարցերով տասնյակ դիմումներ են ներկայացվել Մարդու իրավունքների Եվրոպական դատարան, Հարթարադատության միջազգային դատարան ՀԱԳ-ը։ Չնայած այս հատիածներում դեռ քննվում են 2020-ի նույնիսկ 2016-ի պատերազմների վերաբերյալ դիմումները։ Առաջին վճիռը սպասվում է լավագույն դեպքում 2-3 տարի հետո կարօրիայի դիմումներով։ Իհարկե, դատական ակտերով պատերազմը կանգնացնել հնարավոր չէ, բայց հետ պատերազմյան փուլում կողմերը փորձել են իթևս այլ հարթակներ հիմնվել նաև իրավական հարթակներից ստացված նյութերի վրա։ Հիմա կարծես այն իրավիճակն է, երբ բժշկական տերմինալոգիայով ասած, ինտենսիվ թերապիայի կարիք, այսինքն ինտենսիվ դիվանագիտության, բայց մենք դա չենք կարողանում անել, նաև որովհետև մեր դիվանագիտական գործիքակազմն է կիսադատարկ։ Մինչ Ադրբեջանին ագրեսորի պիտակ կպցնելու փորձերը կհաջողվեն, պատասխանատվության միջոցներ կկիրառվեն կամ ոչ, Բաքուն մտմտում է իր օրակարգով հնարավորինս արագ հասնել վիճահարույց խնդիրների լուծմանը, սակայն լայնածավալ նոր պատերազմի Գարի Քերյանի կանխատեսմամբ նրանք չեն գնա։ Այսպիսի ընդհարումներ մենք չենք կարող խուսափել, քանի դեռ Ռուսաստանի գլուխը խաղում է Ուկրաինայում։ Դրա համար պետք է մտածել սահմանի կահավորման մասին, որպեսզի 1-2 օրվա կամ ասենք 8 ժամվա ռազմական գործողությունների արդյունքում մենք չտանք 200-ից ավելի զոհ, բայց լայնածավալ պատերազմը հավանաբար Ադրբեջանին հիմա չի հաջողվի, շնորհիվ Իրանի շատ կոշտ դիրքորոշմանը։ Հարաբերական անդորն ու փխրուն հրադադարները չպետք է մեր թափությունը որևէ վարկյան բթացնեն։ Վճիռների, գնահատականների, բանաձևերի, աջակցության սպասումները եւ խաղաղության խոստումները միայն թուլացնում են հասարակության զգոնությունը, ինքնապաշտպանական վնասը եւ իրական ճշնամիներին տեսնելու ունակությունը։ Իսկ նման իրավիճակում խաղաղությունը մեզ համար նույնքան անհասանելի է լինելու, որքան հորիզոնի կապույտ խաղաղ եզերքը։ Նելի Հարությունյան, Վահան Գուլոյան, Զորաբ Քարամյան, Սուրանկյուն։